Այդ մարդը բարապտագարին մարդը, որ ինքը մարդ կտես, նա քյուղերը մեծացած է, ինքը, այսինքն մարդկություն չի դեր, մարդկություն կյանքին մեջ չտեսած, ոչ մարդու կհարքե, մենք խոսակցություն խոսք ունենք, հարքե որ հարքվիս։ Գովերու նման, էշերու նման, այնքան որ, այսինքն ես չեմ ուզեր այլևս խոսիր, որովհետև ավելի լավ է անգլերենով խոսիմ, որ մարդ չհասկանա։ 4-5 ամիս ինձ կզանգե, որովհետև ես իրեն դղային կճանչնայի, լավ, որովհետև ինքը իր ուզածը չարավ ինձ մե, փոքրիկ դղայի, բզդիկ դղայի պես, ոչ իմ հետս կխոսի, որովհետև ինձ մեկը վախնա, այսինքն աչքի առջև չխոսիր հետս, դղային կզանգե, դղային կզանգե, որ թալարը ինձի կվիրավոր է։ 50 տարեկան մարդ, էշու չափ եղեր ես, օքեյ, ազերին պերած է իմ դունս, վերջ ինձի գզանգ է, մենք խոսացություններ ունինք, ինձ խոսացություն, եկեր ես քործ ձնել ու քործ չես ուզեր ընել, այնքան ազերին մեջը մտեր ես, որ քնա ազերին գլիրը ձծե, իմ հետ ես քործ չունին ասոնք, ոչ իրեն հետ տղային հետ քործ ունին, ոչ իրեն հետ, իրեն տղան ինձի բաղաչես, խնդրեմ, ներողություն թալար, չեմ ուզեր ես ընկերությունս կորցնցնել հետդ, ինչ գիտնամ ինչ։ Եկեր ինքը ազերին հետ իմ դունին մեջ նստեր են, ժամերով ճաշկուտ են, քործ չնեներ, ոչ իրեն ընկերինսի քործ թողնե հեչփան թող չնե զուգարանը։ Մեկ ամիս կդևե մեկ փոքր զուգարանը սարքելու։ Վերջ իմ վրա սկցնե, որ ես շատ կխոսեմ։ Օքեյ։ Reverse psychology gesen anklerenov. Կարծես թե ես էշի դեղ եմ, էշ մարդ եմ, այսինքն կյանքի վերաբերություն փորձություն չունիմ, մարդու մտածելակերպը չեմ հասկանում, կարծես։ Ինչ չենք դուրս վրընդեցինք, եւ այդ մարդուն վայ որ նորեն ես դեսնամ, ջամփան կամ աստղը նույնիսկ, շրջանը կամ նորեն ջամփան։ Ինչեր բիդիսեմ, արդեն ասի։ Մայրիդեն Երևի իրեն մայր գով է, որ գովերու նման իրեն մեծուցած է, իրեն ասի, որ արդեն եւ որ թեր, այսինքն գով պիտի մնա, գովերու հետ քոր չկա, թող երթա գետ վերենը, ազերին այնքան թուրքերուն գսիրեն, թող երթա մարդու արչև, օ ես արցախի բադրազմը գնացի, եկեր ես ազերին մեր դունը փերերիս, իմ դունս փերածես, ճաշկը իմ ոչ ինձ կարցնես հեչփան, քանա ազերին գլիրը գե, այդ 50 տարեկան մարդը, որ իմ քով քովի չի կարող խոսիլ իմ հետս, չի կարնար խոսիլ իմ հետս, մարդավարի պես նստելու խոսինք, ասել է, որ ինձ մեկը վախնա, որ իրեն փոքր դղան, իրեն դղան ինձ մեկ դարիքով բզդիկ է, փոքր է, ես իրենց մեկ պիտ վախնամ, լան ինչ ունիք, որ վախնալիք։ Էշերու համար մի մեխկանակ, լավ, ամենին լավ, ամենին կարևոր բանը, մի մեխկանակ մարդկանց, հեչ ոյև է մեկը, ոյև է մեկուն չպտի մեխկանաս, մարդու եթե պտ մեխկանասք, ինգզինքը տմեխկացեք, ու վեր, ասկսեք, որ այսպես եթե պտի վարվիք, ինգզինքնիտ կթունավորեք, ինգզինքնիտ կթունավորեք, կգարծեք ինձի ցավցուցիք, Եվ ինչ տեսակ մարդ, մարդ էակ, լավ գսկա աղջիկի վարդնելու, ասել է, որ ես քեզ մեկ քեզանից ինչքան ահավոր ուժ ունիմ, իսկական մեջի ուժ, որ դու չես կարող իմ առաջ, իմ առջև, Նսինք նորմալ մարդու պես, մարդավարի պես խոսինք։ It's called intimidation. I know I fucking intimidate the fucking shit out of all of you.
Վրանալ մարդը 20 տարեկան, 25 տարեկան աղջիկ ունի։ Լան չես ամշնար։ Ուրիշ մարդը կա, նույնը վարվի քո աղջիկա հետ։ Ինչպես կսկաս։ Ինչպես կսկաս։ Հուսամ, երբ որ աղջիկը մեծնա, ուրիշ մարդ ճիշտ նույնը քո աղջիկի հետ վարվի։ Եվ այդ ժամանակ ինձ շատ լավ պիտի հիշես, իմ երեսը շատ լավ պիտի հիշես։